Հունվարի 22-ին ժամը 17:20-ին ոստիկանություն զանգահարած Աղթալա համայնքի բնակիչներից մեկը հայտնեց, որ տնից գողություն է կատարվել։ Դեպքի վայր մեկնած ոստիկանության օպերատիվ խմբին քաղաքացին հայտնեց, որ հունվարի 22-ին ժամը 8:30-ից 17:00-ն ընկած ժամանակահատվածում օգտվելով մուտքի դռան բանալին վրան լինելու հանգամանքից մտել են իր տուն և փող հափշտակել։ Ոստիկանության Թումանյանի բաժնի ծառայողները օպերատիվ տեղեկություններն իրացնելով գողությունը կատարելու կասկածանքով Նեղոց գյուղի սկզբնամասից ոստիկանություն բերման ենթարկեցին Աղթալա համայնքի 57-ամյա մի բնակչի։ Նա տվեց խոստովանական բացատրություն, ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ, դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։